Почетным членом профессиональной федерации армфайтинг. Я хочу поблагодарить всех организаторов, кто организовал эти бои, поблагодарить участников за то, что они показали очень красивые. Я хочу пожелать всем удачи и победы. А также я хочу сделать подарок Айку. Вот такой вот комп. Здесь написано Армения vs Германия. И Arm fighting, mixed martial arts. Спасибо большое. Շնորհակալություն հաջորդ պարտոգիրը հանձնում ենք։ Տրվում է Արամ Մանուչարյանին առային, որ նա հանդիսանում է պրոֆեսիոնալ arm fighting ֆեդերացիայի պատվավոր անդամ։ Շատ լավ երեկո եք անցկացնում, շնորհակալություն։ Եթե հայ ենք, ուրեմն ժպտում ենք ավելի հաճախ, և եթե ունենք գեղեցիկ ժպիտ և փայլուն ատամնաշար, ուրեմն ծափարում ենք 32 ատամ, Կարեն Բաբաշյանը։ Որպեսզի հանդիսատեսի շատերի 32 ատամը կամ Երևան կամ Չերևան կախված է ձեր խոսքերից։ Որտեղից Ալժիրից, չգիտեմ, Մեքսիկայից եւ Մոզամբիկից հայկի դեպքում։ Շնորհակալություն, մենք չոք կարող ենք աջակցել եւ մյուս առաջնությունների ժամանակ նաեւ կարելի է կազմակերպչական աջակցություն ունենալ։ Շնորհակալություն լսարանի համար։ Շնորհակալություն։
urmă, Handisa, nume profesional al Fighting Federației, Pat Favor Antal. Նախ շնորհակալ եմ պարոն Հայկուրմաս, որի ճանաչում եմ արդեն մի քանի տարի է և դրանով հպարտ եմ և ուրախ, և շնորհակալ եմ այս ամենի համար, որովհետև մի փոքր տարօրինակ է տեսնել հոգևորականին այս ռինգում և լինել պատվավոր անդամ, բայց ասեմ, որ անդամ Պետրոս Արաքյանն է ասում, չէ, առողջ մարմնում, առողջ հոգի, ուշ կարողություն, առողջություն հաղթանակներ, Աստված օրհնի բոլորին. Շնորհակալություն.